Շաքարավազի շուկայում որքանով է արմատախիլ արվել մենաշնորը։ Խնդրի մասին Հայաստանի վարչապետը խոսեց նախորդ տարվա մարտին, արձանագրելով կա դրական տեղաշարժ։ Փաստացի օրինակը հանրապետական նախկին պատգամավոր Սամվել Ալեքսանյանին պատկանող Alex Greek ընկերություններ։ 2018 թվականի մի քանի ամսվա ընթացքում Շաքարավազ ներմուծող ամենախոշոր ընկերության տեսակարգիրը շուկայում կազմել է 78% նախկին 95%-ի փոխարեն։ 2018-ին շուկան լքել է Grand Candy ընկերությունը, որ 2016-ից 17 թվականներին է շաքարավազներ գրել, բայց այդ ժամանակ ցանկում շարունակեցին մնալ նախկին հանրապետական խմբակցության падգամավորներ Արման Սահակյանի Սովրանո եւ Արտակ Սարգսյանի SAS Group ընկերությունները։ 2018-ին ավելացավ եւս մեկ ներգրող Alex End Holding-ը։ Պետրեգիստրում որպես հիմնադիր նշված է Հրաչյա Շարոյանի անունը։ Ի դեպ նա բնակվում է Սամվել Ալեքսանյանի հարևանությամբ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի Ծերենց փողոցում։ Գերիշնող դիրք ունի Alex End Holding ընկերությունը կամ Alex Holding, որոնք մենք ճանաչել ենք անձանցքում, բայց ինքն դրանք մի տնտեսվարող սուբյեկտ ենք որպես դիտարկե, CT-ն եւս։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովն ուսումնասիրել է շաքարավազի շուկան, նվազել է առաջատար ընկերությունների մասնաբաժինը։ 47 տնտեսվարող 2019-ի հունվարից հոկտեմբեր ներմուծել է 8000 տոննա շաքարավազ, հիմնականում ուկրաինական ծագման, իսկ նույն ժամանակահատվածում Հայաստանում արտադրվել է 59800 տոննա շաքարավազ։ Ակտիվ դինամիկա ենք նկատում, որտեղ ակնկալ էր, որ 1-1.5 տարվա ընթացքում կարելի է շուկայում 30-40% փոփոխություն, դա եւս անոմալ է։ Կրկնակին նվազել է շաքարի գինը, հակամենաշնորային հանձնաժողովի ղեկավարի կարծիքով սա պայմանավորված է միջազգային շուկայի փոփոխություններով եւ երկրում առկա մրցակցային շուկայով։ Դրան զուգահեռ ուրիշ խնդիր էլ կա։ Հայաստանում արտադրվում է շաքար, որի հումքը ներմուծվում է Բրազիլիայից։ Արդյունքում այստեղ արտադրված շաքարն ավելի թանկ է, քան ներմուծվածը։ Նոյեմբեր-դեկտեմբերին շաքարի գինը կտրուկ նվազեց, դառնալով 209, որոշ տեղերում 189 դրամ։ Սպառողի համար սա ուրախալի է, բայց մասնագետի կարծիքով գնանկումը խնդիր կարող է առաջացնել։ Նոր ընկերությունները չեն դիմանա շուկայի մրցակցությանը։ Նաև դեպք ենք հայտնաբերել, երբ որ շաքարը, այսպես ասած, թղթով վաճառվում է մեկ այլ գնով, ոչ թղթով մեկ այլ գնով, ստեղ այս տվյալները մենք փոխանցենք ՊԵԿ-ի մեր գործընկերների։ Շաքար ներմուծող ամենախոշոր ընկերությունն առանձնացրել է ներմուծման եւ իրացման բիզնեսը։ Հանձնաժողովի նախագահի դիտարկմամբ այժմ տեսանելի է, ինչ գնով են ներմուծում եւ ինչ գնով է իրացնում։ 2 տարի առաջ դա անհնար էր փաստաթղթերով տեսնել եւ ուսումնասիրություն իրականացնել։ Վահե Դավթյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։